քաղաքական վերահսկողության մեխանիզմը բանկային գաղտնիքի սահմանապատման գործում գրեթե վերանում է։ Այսինքն ճիշտ այնտեղ դրածա, որ ՊԵԿ-ը կարող է ամեն նախորդող տարվա հաշվետվությունը վերցնի կենտրոնական բանկի միջոցով, ուծե դրանից 3 ամիս հետո ուզենա պետք լինի մտնել դատարան, բայց սա արդեն դառնում է կարող է 1000-ից մեկ կիրառել, էլ ինքը ըստ էության բոլոր գործարանների ամբողջական բանկային շարժը յուրաքանչյուր տարվա ավարտին կենտրոնական բանկի միջոցով մտնում է պետ եկամուտների կողմից։ Հիմա եթե փոխի գրվի միայն խոշոր գործատուներին կամ չգիտեմ միայն որոշակի հարկատեսակով աշխատող գործատուներին, դրանից հայեցակրկը չի փոխվի, մենք նույնպես դեմ ենք լինել, այսինքն մեր դասընթացը այն է, որ այդ սկզբունքը բանկային գաղտնիքի պաշտպանության այն որոշակի նշաձողը, որ մեր պետությունը որդեգրել է և որը տարածված է մի շարք եվրոպական երկրներում, հա մեծամասնությունը, որոնք նաև աշխատում են տնտեսական առումով գրավիչ լինելու վրա, այդ բոլոր երկրներում բանկային գաղտնիքը կարևոր գործոններից մեկն է, որով գործատուներին հրավիրում են և բերում են իրենց մոտ։ Այս հայեցակարգը պետք է առաջ չգնա, պետք է չանցնի։ Եթե այս հայեցակարգը չանցավ, այս օրինակիցը կարծում իր էական այլևս չկար, եթե նա ինչ-որ այլ ուղիները պատահում, դրանք այդ կարևորությունը չունեն։ Այսօր մեր խնդիրը, որպեսզի այս հայեցակարգը չանցնի և բանկային գաղտնիքի պաշտպանությունը մնա դատական վերահսկողության ներքո։